Շնորհակալություն Մեծագույն վարչապետ հարգելի ներկաներ, կառավարության քննարկման ներկայացողորոշման նախագծով առաջարկվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի բաղուստային ֆոնդից հատկացնել մեր նախարարությանը 11.8 միլիարդ դրամ, որը կուղղվի երկու միջպետական ճանապարհնշանակության ավտոճանապարհների հիմնանորոգմանը 2.6 միլիարդ դրամի շրջանակներում, թվով 6 հանրապետական նշանակության ավտոճանապարհների հիմնանորոգմանը հատվածային բնականաբար 5.5 միլիարդ դրամի շրջանակներում, 4 մարզային նշանակության ավտոճանապարհների հիմնանորոգմանը 3.7 միլիարդ դրամի շրջանակներում։ Տեղեկացնեմ կառավարությանը, որ այս գումարի շրջանակում նախատեսված աշխատանքների վերաբերյալ նախագծան նախարարման փաստաթղթերը արդեն իսկ պատրաստ են, մրցույթները համաձայն գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի հայտարարված են պայմանով, եւ հիմա, եթե կառավարությունը նպատակահարմար համարի եւ դրական որոշում կայացնի այս գումարի հատկացման վերաբերյալ, մենք հնարավորություն կունենանք շատ արագ շինարարական աշխատանքները փաստացի սկսելու։ Սա է որոշման նախագծի բովանդակությունը, խնդրում եմ հստակել։